Կարապի լիճի տարածքում հունիսի 27-ին մեկնարկեց Fresco Art-ի արվեստի և հոգևոր ֆիլմերի երկրորդ փառատոնը։ Չնայած Հայաստանում տարաբնույթ փառատոնների պակաս չի զգացվում, սակայն Fresco-ն փառատոնի ծրագրերի պատասխանատուի բնորոշմամբ մի փոքր տարբերվում է մյուսներից։ Ինձ թվում է չի խանգարում փառատոնները Հայաստանում, որտեղ ինչքան շատ տոնակատարություն, այնքան լավ։ Fresco-ի առանձնահատկությունը նաև, որ դա բաց է, բաց հոտյա, առանց տոմսի դիտումներ և ամենակարևորը վրանային կինոճամբարները մեր սրբավայրերում։ Ֆիլմերը սա մասնագիտական փառատոն չէ, այսինքն մենք չենք քննարկում ռեժիսուրա, օպերատորական աշխատանք, այստեղ ավելի շատ ուղերձն է։ Այս տարի մեր ֆիլմերի ուղերձն են հավատ, հույսեր և խաղաղություն, այսինքն սա բարի ընտանեկան փառատոն է, որը միտում ունի բարձրացնել և սոցիալական հարցերը և հոգևոր հարցերը, որոնք հուզում են մարդկությանը։ Ոնց որ ռուսներն ասում նարոդնեյ գուլյանի, այդ տեսակի ավելի շատ փառատոնը։ Բացօթյա բեմ, մեծ էկրան, արտասահմանից ժամանած հյուրեր, հոգևորից մինչև ռոք երաժշտություն։ Այսպիսի ծրագրով է հանրությանը ներկայանում այս տարվա Fresco-ն։ Փառատոնի նորություններից է ֆոտոցուցահանդեսը, իսրայելից ժամանած լուսանկարիչ Դմիտրի Բրիկմանի «Հավատ առանց սահմանների» խորագրով աշխատանքների ցուցադրմամբ։ Լինելով հայտնի լուսանկարիչ, Բրիկմանը մասնակցել է տարբեր փառատոնների, իսկ ինչ զուգահեռներ նա կանցկացնի իր մասնակցած այլ փառատոնների և Fresco-ի միջև։ Это первый фестиваль добра, в котором я участвую. Սա բարության առաջին փառատոնն է, որին ես մասնակցել եմ։ Ինձ երկար բացատրում էին, որ սա հոգևոր փառատոն է, ֆիլմերի փառատոն է, և գալով այստեղ ես հասկացա, որ սա առաջին հերթին բարության փառատոն է։ Այստեղ բարությունն է իր մաքուր տեսակով, և բոլորովին էլ պատահական չէ, որ այն տեղի ունենում հենց հիմա, երբ ձեր երկրում այսքան բարդ իրավիճակ է։ Սանտ Պետերբուրգից ժամանած ավազանկարչուհի Դարիա Կոտյուխը, որը ներկայացնելու է Կոմիտասի կյանքը պատկերող ավազե նկարչություն, կիսվում է, որ Fresco-ն իր համար առաջին հերթին խաղաղության փառատոն է։ Ինչպես ես հասկանում եմ, սա բարեգործական փառատոն է, որի նպատակը որքան հնարավոր է շատ մարդիկ գան և հոգևոր ֆիլմեր դիտեն, արդյունքում կզարգանա հոգևորը։ Ես կարծում եմ, որ փառատոնի հիմնական հաղորդագրությունը հոգու խաղաղությունն է։ Այս տարվա փառատոնը ֆիլմերի մասնակցության 600 հայտ է ստացել, սակայն մրցույթային ծրագրում ընդգրկվել են դրանցից 53-ը միայն։ Բացօթյա դիտումները կազմակերպվելու են ամեն օր, մինչև հուլիսի 5-ը Կարապի լճի տարածքում։ Սա իհարկե փառատոնի մասով, սակայն ինչպես ասում են, հիմնական աղանդերը սպասում էր փառատոնի բացման արարողության վերջում։ Հորդառատ անձրև, մրսած մասնակիցներ, շարքից դուրս եկած տեխնիկա։ Ահա այսպիսի եղանակային պայմաններում, երբ անգամ տեխնիկան զիջեց իր դիրքերը, Fresco փառատոնի շրջանակներում մասնակիցները պարում են իրենց հաղթական քոչարին։